Bilmiyorum babken. Evet o? Bağırıyor babken. Bir dakika nasıl oluyor? David. Nasılsın? Չեմ հասկանում այդ ինչի՞ց է, որ ինչին ձեռս տալի կամ պիտի պայթի, կամ ինչ-որ մեկը պիտի լացլի, կամ մի խեղճ ու կրակ աղջիկ պիտի պապկով խփի գլխիդ։ Չէ, ինչի, մահացու դեպքեր են լինում, բաբկեն։ Հա՞։ Մահացու։ Այդ ձեռը ոտը ո՞նց է։ Լավ է, լավ է, աչքը մի քիչ են ասկորկին ազզվացնում, այդ ոչինչ։ Ահա ճիշտ ես ասում, քեզ գրող էլ չի դիպչի։ Բայց այն ասում չէ։ Գործում ես։ Կարող է մեջը թույլ լցնի ինձ բերի։ Դա էլ ճիշտ ես։ Նադյա։ Այո, բարոն Դանելյան։ Ինձ մի բաժակ թեյ բեր, դե Դավիթին էլ քո ճաշակով տվի։ Լավ։ Ես կարող եմ այսօր մի քիչ շուտ տուն գնալ։ Ինչ բանո՞ւ չի պատահ։ Չէ, ուղղակի մի քիչ լավ չեմ զգում։ Հա, իհարկե։ Շնորհակալ։ Այ Միչալով այսօր նորից զանգեց։ Ո՞վ զանգեց։ Մեր ոստիկանապետը ու ինչ ասեց, այս անգամ ինչ ասեց մենակ, ասեց Դավիթի սանձերը քաշել։ Չէ, ընդհակառակը ասեց Դավիթի մազին դիպչող չլինի։ Բա որ քեզ ասում եմ, քո մազին դիպչել կլի։ Չէ, կարևոր որ հիմա ինքը մեզ հետ է Դավիթ ու մենք մենակ չենք։ Լսի, հեմ մեր օպերներից մեկին, որ վիրավորեցին Օմեգայի դեմը, տեղեկություն ունես։ Ինձ հետ էր պարկած, մի քիչ ծանր, բայց ասում եմ ինչ լավ կլի։ Հա, դե լա։